Եկրորդ, կոնտեքստից կտրված նախագահի
նախադասարանի ազգային ժողովի ելույթի հաջորդ նախադասարանի մեջ, բառացիորեն հաջորդ նախադասարանի մեջ, ասվում է, որ համանախագահ երկրները տեսնում են Հայաստանի կառուցողական ուղղությունները, եւ ադրբեջանի ապա կառուցողական պահվածքը, առավելապաշտական պահվածքը եւ այլն։ Դիտումների մասին, փոքր դիտումների մասին խոսելը կարծում եմ ովելով թե որ մենք երբեք ոչ մի դիզականներ չենք եղել, հնարավոր է նախագահ Սարգսյանի բանակցային գործընթացումը, բանակցային թիմը, եւ ես մեկ մեջ բերում ամեն Հայաստանը այդ տարիներին երբեք չի բանակցել, թե մենք ինչ փոխզիջման ենք գնալու։ Մենք բանակցում ենք, թե մենք ինչ ենք ստանալու։ Չեմ շատ ավելի բանակցել։ Շնորհակալ եմ։ Երեք